Հրաստան հերոստատեսյան եթերում լուրել լատվականը սկսում է իր աշխատան կվարել ձեզ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի որոշմամբ Կարեն Մարգարյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետի տեղակալ։ Կարեն Մարգարյանը ծնվել է 1982 թվականի հոկտեմբերի 14-ին Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում։ 1989-1998 թվականներին սովորել է Հրազդան քաղաքի համար 1 միջնակարգ դպրոցում։ Իսկ 1998 թվականից 2003 թվականներին Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի մշակույթի ֆակուլտետի հեռուստալրագրության բաժնում։ 2003-ից 2006 թվականներին Կարեն Մարգարյանն աշխատել է Կոտայքի մարզպետի մամլո քարտուղար։ 2006-ից 2008 թվականին աշխատել է Կոտայքի մարզպետի խորհրդական լրատվության և հասարակայնության հետ կապերի հարցերով բաժնում։ 2008 թվականից Կոտայքի մարզպետարանի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ծառայության առաջին դասի խորհրդական է, ամուսնացած է, ունի 1 որդի։ Սեպտեմբերի 23-ին Կոտայքի մարզի 15 համայնքներում կընթանա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ 12-ից Կոտայքի մարզում կընթանա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Սակայն քարոզարշավի այս թեժ ժամանակահատվածում, որն հիշեցնեմ, սկսվել է սեպտեմբերի 5-ից եւ ավարտվելու է սեպտեմբերի 21-ին, առաջադրված տեխնացուների կողմից նկատվում է քարոզարշավի այնպիսի пассивություն, որ կարելի է ենթադրել, թե տեխնացուներն ընտրվելու այնքան էլ մեծ ցանկություն չունեն, կամ ինչպես ժողովուրդն է ասում, հույսները դրել են մեկ այլ բանի վրա։ Օրինակ ավանդական դարձած աշխարհքների։ Եթե մարդը գոյություն ունի եւ դրա հետ միասին իր բնույթով հանդերձ կաշարքնել կա, գուցե դա այդպես էլ կմնա։ Գուցե ինչ որ դեր խաղա, բայց ստույգ տեղեկություն չունեմ։ Կաշարք գոյություն թող չնա։ Հաշվենք թե 2 կոպեկ մեզի փող տվեցին։ Հետո ընտրանով մի հատ այնս մարդ նստավ, ոչ չես կարա թե ճանաչել պետք է չի։ Բայց դի պետքա, չէ։ Ես ինձ ընտրեմ ավելի լավ, քան ինձ փողան ես ուր ընտրություն անեմ։ Կապված քարոզարշավ այդ пассивություն չեք նկատում։ Սա пассивություն է, էլի։ Արդեն հետաքրքրություն չկա։ Ցանկալի կլիներ, չէ՞ որ ասեն քարոզարշավներ իրոք իրականացնեին։ Ոնց։ Իհարկե։ Չեք կապում, որ տեխնացուներին չեք ճանաչում հենց քարոզարշավի պակաս։ Մի քանիսին։ Մի քանիսը կան ու ճանաչում ենք։ Իսկ պատճաստվում եք ընտրությանը մասնակցելու։ Իհարկե, ոնց, իմ մասնակցենք։ Ոչ մեկը չի գալի, ասես, ինչ կբարեկարգվի, ես բանը կլինի, բնակարանների ինչ որ բար ստեղծեն, որ մարդիկ իրանց հոգսերը իմանան, թե ինչ հոգս ունեն մարդիկ։ Լավ, այդ դեպքում ինչի վրա են հույսները դրել ընտրվելու, եթե ուզում են ընտրվել, չէ՞ որ պիտի քարոզություն իրականացնեն։ Իսկ չեք կապում, որ հույսները նաև կարող են դնել ընտրակաշարքների վրա։ Հնարավորը դեմ չեմ։ Իսկ ինչ վերաբերմունք ունեք ամզամ դուք ընտրակաշարքին։ Շատ քիչ նկատողություն։ Որ կաշարքով ընտրվում են, ոչ բանը չեն անում ժողովրդի համար։ Եղան նաև կարծիքներ, որ եթե նկատվի քարոզարշավի նման пассивություն, ապա ընտրողները չեն մասնակցի ընտրություններին կամ մասնակցելու դեպքում դեմքը քվեարկեն բոլորին։ Լավականները կարող են բանանել, լավականները կարող են ժողովրդի ձայնը հասցնեն քաղաքապետարան կամ որից է միտեղ, էլի դրա համար իհարկե կապ ունի։ Բայց իհարկե կապ ունի։ Հա, այսինքն բնակիչները պետք է իմանան ու մեն ընտրում, կարա վաղը իրանց ձայնը հասցնի որևից այդտեղ մի հատ հարց բարձացնի։ Հանրապետության մի շարք մարզերում արդեն ավարտվել են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, եւ արդյունքներն ինչպես տեսնում ենք, այնքան էլ գոհացուցիչ չեն։ Դատելով նախնական քարոզարշավների նման ընթացքից սպասվում է, որ ընտրությունների ընթացքը Կոտայքի մարզում նմանվելու է մյուս մարզերին։ Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրասյանը վիճարկում է թոշակառուների նոր օրենքը։ Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրասյանը վիճարկում է կենսաթոշակառուների դրությունը վատթարացնող օրենքի սահմանադրականությունը։ Նոր օրենքով թոշակառուն առավել նվազ գումար է ստանում, քան նախկինում։ Տարիների ընթացքում տարբեր պատճառներով չստանալով կենսաթոշակ քաղաքացին վճարվում է ավելի կարճ ժամանակահատվածի համար։ Եթե քաղաքացուն նախկինում վճարվում էր 3 տարվա համար, ապա այժմ կենսաթոշակը վճարվում է միայն 1 տարվա համար։ Այնքան էլ հեռու չգնալով ներկայացնենք Հրազդանի տարածաշրջանի Ախունդով գյուղի բնակիչ Դոնանա Ավգիտովայի օրինակը, ով այս օրենքի զոհերից մեկն է։ Ես ուզում եմ գնամ տենամ այդ մարդուն, ովքեր ով հանեց այս օրենքը, ով ստեղծեց այս օրենքը։ Օրենքը ստեղծել են ինձ ասել են 3 տարի, իսկ հիմա ես ինչեր եք անում ինձ։ Կամ եկել են բացատրեին, ասել են, գիտես ինչ, տիկին, գնալու ես, որ գազ չես ստանա։
Ազգության փույն դոնարը ժամանակ առ ժամանակ մեկնում է Մոլդովիա զավակների մոտ։ Իսկ վերջին անգամ վերադառնալուց հետո միայն 1 տարվա թոշակն է ստացել։ Կենսաթոշակառուների ապահովության վարչությունից ելնելով վերջին օրենքի սկզբունքներից մերժում են դոնարային նախորդ տարիների թոշակն ստանալու հայցը։ Եվ հենց այստեղ մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը մեջբերում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 42-րդ հոդվածը, որով նախատեսվում է, որ անձի իրավական վիճակը վատթարացնող օրենքները հետադարձ ուժ չունեն։ Այսպիսով մտահոգված լինելով կենսաթոշակային տարիքի անձանց խնդիրներով Կարեն Անդրեասյանը Սահմանադրական դատարանում վիճարկում է կենսաթոշակառուների դրությունը վատթարացնող օրենքի սահմանադրականությունը։ Գուցե այս վիճարկումներից հետո օրենսդիրները վերանայեն օրենքը և շտկվի ստեղծված իրավիճակը։ Այս տարի Հայաստանում խաղողի դեֆիցիտ է նկատվում։ Հայաստանում խաղողի պահանջարկն ավելին է, քան առաջարկում են գյուղացիական տնտեսությունները։ Այդ մասին լրագրողների հետ ճեպազրույցում սեպտեմբերի 10-ին հայտարարեց Երևանի կոնյակի գործարանի գործադիր տնօրեն Արա Գրիգորյանը։ Նշենք, որ Արարատի մարզի Այգավան գյուղում Երևանի կոնյակի գործարանն սկսել է խաղողի մթերման սեզոնը։ Լրագրողների այցելության պահին մոտ 14 բեռնատարներ սպասում էին մթերման մեկնարկին։ Խաղողը մթերվում էր կիլոգրամը 140 դրամով, նախորդ տարվա 130-ի համեմատ։ Ըստ Արա Գրիգորյանի, այդ մասնաճյուղում պատճաստ են մթերել օրական մինչև 700 տոննա խաղող։ Այս տարի խաղողի մթերման սկիզբը 1 շաբաթ առաջ է նախորդ տարվանից։ Արա Գրիգորյանը դա բացատրեց եղանակային պայմաններով։ Տարին առաջ է խաղողն ավելի շուտ է հասունացել, իսկ շաքարայինության տոկոսը նույնիսկ ավելին է, քան նախորդ տարի։ Հենց լրագրողների և Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի ներկայությամբ լաբորատոր ստուգումը պարզեց, որ առաջին բեռնատարում խաղողի շաքարայինության տոկոսը 20.2-ը նախորդ տարվա 18-ի փոխարեն։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը նշեց, որ մյուս ընկերությունները խաղողի մթերումը կսկսեն սեպտեմբերի 17-ին։ Սպասվում է, որ խաղողի մթերման միջին գինն այս տարի զգալիորեն կգերազանցի 2011 թվականի միջին գնին։ Այսօր ԱՄՆ-ում ոգեկոչվում է 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչության զոհերի հիշատակը։ 11 տարի առաջ այսօր ԱՄՆ-ում տեղի ունեցավ միանգամից 2 ահաբեկչություն՝ Նյու Յորքում և Վաշինգտոնում։ Ահաբեկչության զոհ գնաց 2974 մարդ, անհետ կորավ 24-ը։ Զոհվեցին ԱՄՆ-ի և ևս 91 երկրների քաղաքացիներ։ Ըստ պաշտոնական վարկածի, ահաբեկչությունները կազմակերպել էր թիվ 1 ահաբեկիչ Ուսամա Բեն Լադենի կողմից գլխավորվող Ալ-Քաիդա ահաբեկչական խմբավորումը։ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին 19 ահաբեկիչների կողմից առևանգված 4 ուղևորատար օդանավերը ուղղություն վերցրին դեպի համաշխարհային առևտրի կենտրոնի երկվորյակ աշտարակներ և Պենտագոնի շենք։ Այսօր այդ տարեթիվ ԱՄՆ-ում նշվում է որպես համընդհանուր ՍԿՕ օր, որպես վերածննդի օր։ Իսկ վերջում եղանակի մասին. Կոտայքի մարզում սեպտեմբերի 12-ից 15-ը սպասվում է փոփոխական անպամատություն։ Եղանակը աստիճանաբար կտականա 4 աստիճանով։ Սեպտեմբերի 12-ին գիշերը կդիտվի 9 աստիճան, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախապատրաստեինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղությամբ։